երբ որ մենք ստանանք հանձնաժողովի որոշումը, իսկ հանձնաժողովի որոշումը տրամադրվելու է երրորդ ժամկետում, այն ժամանակ մենք մեր գործողությունները կորոշենք վերջնական, ինչպես ենք վիճարկելու ենք դատական կարգով, թե ինչ գործողություններ ենք ձեռնարկելու, սա առաջին, երկրորդ ասել թե շատ զարմացած եմ, իհարկե զարմացած չեմ, որովհետև այլ բան սպասել, գիտեք, մի քիչ դժվար էր մի իշխանությունից, որը իրեն հայտարարել է ժողովրդավարության բաստիոն, բայց պատահաբար, սենց օբյեկտիվ քվեարկության արդյունքում ամենաքիչ միավորները ստանում են Երկիր Մեդիա և Հ2 հեռուստաընկերությունները, որոնք հայտնի են, որ առնվազն չեն կիսում այն գնահատականները, այն մոտեցումները, որ այս իշխանությունը ունի տարբեր ազգային, պետական, հասարակական երևույթների նկատմամբ և իր պաշտոնականից տարբերվող կարծիքն է արտահայտում։ Բնականաբար իշխանությունը ձեռնտու է եթերում ունենալ, հատկապես հանրապետական եթերում ունենալ հեռուստաընկերություններ, ովքեր բացարձակ ներկայացնում են լուրերը այն տեսանկյունից, ինչպես ձեռնտու է իշխանությունը, իսկ մնացած ամբողջ ծրագիրը, գիտեք, շոու է, զվարճանք է, հումոր է, երբեմն ոչ շատ որակյալ հումոր, և նման մոտեցմամբ իհարկե իրենք փորձում են պահել այն մթնոլորտը, որ Հայաստանում ոչինչ չի կատարվել, Արցախը չի հանձնվել, 5000 հոգի չեն զոհվել։ Ինչ վերաբերվում է օբյեկտիվությանը, գիտեք, երբ որ հանձնաժողովը հայտարարում է, որ մենք չափանիշներ ունեինք, որոնց համապատասխան եւ այլն, Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, թե այս բոլոր չափանիշներով, եթե մենք գնահատենք, ընդամենը մի չափանիշ բերեմ, վերջին մեկ ամսվա ընթացքում մենք 12 նոր հաղորդաշար ենք սկսել մեր ընկերության եթերում և խոսել հետագայում, թե բովանդակության առումով միայն, այսպես ասենք, բարի ցանկություններ են, մեր հայտը ոչ թե բարի ցանկություն էր, այլև իրական ծրագիրի, որը մենք հենց հայտը ներկայացնելու օրվանից սկսած մենք փորձել ենք իրացնել այդ ծրագիրը։ Փոխվել է շատ պարզ մի բան, փոխվել են հանձնաժողովի անդամները, և ինչպես անցյալ 2 տարիներին մեր քաղաքական, հասարակական կյանքի, պետական կյանքի բոլոր ոլորտներում, այստեղ ևս փոփոխությունները կատարվել են հստակ մեկ ուղղությամբ, ազատվող պաշտոններում կամ դիրքերում նշանակվել են ԿՊ-ին հավատարիմ մարդիկ, և դրա հետևանքը ընդամենը, որ նախորդ մրցույթում երկրորդ ամենաբարձր միավորներ ստացած Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը այսօր ստանում է 5-րդ կամ վերջից 2-րդ տեղն է զբաղեցնում և միավորներ է ստանում։